Ուրախ եմ ձեզ տեսնելու համար եւ պիտի անկեղծ ասեմ, որ խորհրդանական ընտրությունների թեմայով քննարկումները շարունակելու առիթը ձեր հայտարարություններն են եւ ես հույս ունեմ, որ գոնե այս անգամ ես կարողվի գալ ընդհանուր հայտարարի ոչ միայն ձեզ հետ, այլև Բարգավաճ Հայաստան խմբակցության մեր գործընկերների հետ, որովհետեւ եթե խորհրդանական ուժերը ի վերջո կայացնեն որոշում արտահերթ ընտրություններ անցկացնելու եւ դրա շուրջ 1-2 կարեւոր հարցի վերաբերյալ նկատի ունեմ ժամկետներ եւ այլն, կարող ենք համարել, որ հարցը լուծված է եւ ի սկզբանե մեր պատկերացումը հենց այդպես էլ եղել է, որ պետք է ի վերջո քաղաքական այս շրջափուլը ավարտվի ժողովրդի կամարտահայտմամբ, եւ ես այսօր ուրախ կլինեմ լսել ձեր տեսակետները, թե ինչպես առաջ շարժվել։ Եկեք նախապես պայմանավորվենք, որ այսօրվա մեր քննարկման արդյունքներով մենք ոչ թե կհասնենք որոշում, այլ ես հանդիպում կունենամ նաեւ Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավարի հետ, իմ քայլը խմբակցության ղեկավարի հետ եւ խմբակցության հետ նույնպես քննարկումներ կունենամ, չնայած ընդհանուր քաղաքական կոնտեքստը արդեն իմ քայլը խմբակցության ղեկավարի հետ քննարկել ենք, որի արդյունքներով կփորձենք հասնել մի լուծման, որը համարվի կոնսենսուսային, գուցե Հանրապետության նախագահին նույնպես ներկայացնենք իրավիճակը, որպեսզի այս շրջափուլում նա նույնպես իր դիրքորոշումը արտահայտի եւ ինչ որ առումով դառնա գործընթացի մեր պայմանավորվածությունների իրականացման երաշխավորը։ Համեցեք։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, արձագանքելու համար իմ հայտարարությանը։ Ուզում եմ նախ սկսենք հենց առաջարկությունից։ Ես առաջարկությունն արել եմ ելնելով ստեղծված քաղաքական ճգնաժամից։ Քաղաքական ճգնաժամը, այսինքն այն, ինչ որ մենք ունեինք, դրան գումարվել է գլխավոր շտաբի պատմությունը, որը մի մեծ մասն է այս պահին քաղաքական ճգնաժամի։ Եվ դրանից ելնելով եմ ես հայտարարել, որ խուսափելու համար հետագա էսկալացիայից, բախումներից, չգիտեմ, հազար ու մի սցենար կարա լինի, ինչին ես դեմ եմ, եւ այդ սցենարներից խուսափելու համար ես առաջարկել էի, որ մենք բանակի պրոցեսը, այս բանակ կառավարության հակադրությունը կանգնեցնենք եւ գնանք ընտրությունների, որովհետեւ ակնհայտ է, որ նախընտրական պրոցեսի վերաբերյալ ցանկացած համաձայնություն չենք կարող ունենալ, քանի դեռ այս բանակի խնդիրը չի հանգուցարուցվել։ Ինչու եմ ասում, որովհետեւ ակնհայտ է, որ վարչապետը չի տահրաժարական, որպեսի ծրվի խորհրդարանը, այն իրավիճակը, որ գլխավոր շտաբը, ասենք, բան անում, չունի հանգուցալուծում, այսինքն գլխավոր շտաբի գեներալներն ընտեղ են, դուրս չեն գալիս, չգիտեմ, հայտարարություններ եւ այլն եւ այլն։ Այսինքն իմ առաջարկի կոնտեքստը սա է, այսինքն այս հատվածը լուծենք միասին ու գնանք ընտրությունների, այսինքն ընտրության հետ կապված որևէ խոչընդոտ մեր պարագայում մենք չունենք, բայց ես էլ եմ համամիտ ձեր հետ, որ այսօր մենք բանակցությունները շարունակենք, որովհետև հիմա ակնհայտ է, որ կարող ենք չգանք որևէ լուծման այս պահին, բայց բանակցությունը շարունակենք այդ իմաստով, էլ այսինքն չասենք, որ վերջ տապալվեց եւ այդ ձևավորված հույսերը, որ կարող է մի բան լուծվի, ջուրը լցնենք։ Դե ես հույս ունեմ, որ ԲԿ-ի այդ հանդիպումից հետո մենք էլ պետք է ԲԿ-ի հետ խոսենք, որովհետեւ եթե միայն ես եւ դուք կամ մենք եւ դուք կանք ընդհանուր հայտարարի, առանց ԲԿ-ի այդ հայտարարը կիսատա եւ լուծում չենք ունենալու։ Հետաբար համաձայն եմ, որ պետք է կոնսուլտացիան այդ բլոկով էլ շարունակվի, նոր ընդհանուր հայտարարի գանք, ասենք, ստացվում է թե չի ստացվում, եկանք ինչ-որ լուծման, թե չեկանք լուծման։ Երբ որ տեղ ունենա նաև ԲՀԿ-ի հանդիպումը կամ ԲՀԿ-ի դիրքորոշումը պարզ կլինի, հիմա կարող հանդիպում չլինի, կարող դիրքորոշումը պարզ լինի, ոնց որ կլինի, ասենք Բարգավաճ Հայաստան կուսակցության դիրքորոշումը նույնպես քննարկվի, կարծում եմ նորից կլինեն բանակցություններ, որտեվ այս պահին որևէ հարցով, այսինքն մենք հիմա չունենք բան, համաձայնություն, բայց այն, որ մենք պետք է խոսենք, այն, որ մենք պետք է ճանապարհներ գտնենք երկրում ստեղծված այս իրավիճակից դուրս գալու համար,
Այդ հարցում ունենք հասկացվածություն։ Ինչու համաձայնությունը չկայացավ այդ հարցում։ Դուք ձեր պահանջը առաջ քաշեցիք, այն է գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանի պաշտոնանք չանելը եւ չստացվեց խոսակցությունը։ Կասեք, ինչու՞ պատճառ դա։ Վարչապետը երկու հարցը իրար հետ չի կապում։ Մենք երկու հարցը իրար հետ ենք կապել։ Հիմա ինչու մնացած մասով չի ստացվում կամ չգիտեմ ինչ, ես կարծում եմ պետքա շարունակել խոսել։ Ամենակարևոր հանգամանքը հետևյալն է, որ ես շատ եմ մտահոգված զինված ուժի գլխավոր շտաբի ղեկավարության եւ կառավարության միջև եղած այս պրոցեսի հետ կապված եւ որևէ ձեւով ինքս էլ միշտ ասել եմ, որևէ ձեւով զինված ուժերը մենք չպետքա քաղաքականացնենք։ Եվ ես ինչ էի ասում, ես ասում եմ, եկեք զինված ուժերը թողնենք իր տեղում, գնանք ընտրություններին։ Եվ մենք ընտրություններից հետո մնացածը կորոշվի։ Այստեղ ընտրությունները ամենահիմնարար խնդրի լուծող հարցն է, որովհետև եթե երկրում արտահերթ ընտրություններ տեղի չեն ունենում, իսկ մենք դա ուզում ենք, որ օր առաջ լինի, մենք չենք կարող այս ճգնաժամից դուրս գալ։ Ես որևէ ձևով այլևս ճանապարհ չեմ տեսնում։ Ոչ մի ձև չեմ տեսնում այս վիճակից դուրս գալու համար, բացի արտահերթ ընտրություններից։ Դա համար ուզում եմ ձեզ ասել հետևյալը։ Եկեք արձանագրենք մի բան, որ կա կամք շարունակել այս բանակցությունները, ես այդ կամքը ունեմ։ Վարչապետներ ունի։ Պարգավաճ Հայաստան կուսակցության կամքը կտեսնենք նաև, իրենց բանակցությունը կլինի, թե չի լինի, այսինքն իրենց կամքն էլ կերևա, որից հետո նորից կշարունակենք խոսել։ Այս պայմանավորվեցիք, որ պարոնների այդպես պայմանավորվեցիք, որ լսում եք, հետո նորից սկսում եք խոսել։ Պայմանավորվեցինք, որ միայն մեր դիրքորոշումով չի կարող թեման փակվել, որովհետև այսինքն պետք է ուրիշ ուժերը կլսենք, հետո նորից կգանք։ Այո, կգնում եմ, որովհետև խորհրդանը չենք կարող ծրել միայն մեր դիրքորոշումով, որովհետև եթե խոսքը գնում է հետևյալի մասին, որ օրինակ ես հրաժարվել եմ կամ ես հրաժարվում եմ վարչապետի թափուր պաշտոնը լինելու պարագայում առաջադրվելուց, բայց մյուս ուժը չի հրաժարվել, այդ քննարկումը անիմաստ է դառնում։ Հետևաբար պետք է ընդհանուր կոնսենսուս ունենալ։ Բայց Բարգավաճը միայն իր ձայներով չի կարող ընտրել վարչապետ, իսկ Միքայելի ու Լուսավորի ձայները։ Մենք առաջադրման մասին ենք ընդհանրապես խոսում։ Եթե այդպես է, ընդհանրապես որևէ ուշագրի կարիք չկա, որովհետև մենք մեկը Բարգավաճի հետ մեր ձայները չի բավարարում, ինչի մասին ես դեկտեմբերից ասում եմ։ Հետևաբար չեմ ուզում նորից այդ շրջանը մտնենք այդ խոսակցության։ Այսինքն ավելի շատ խոսել է գլխավոր շտաբի պետին պաշտոնին պահելու, այո, Օնիկ Գասպարյանին չազատելու։ Գլխավոր շտաբի պետի հետ կապված խնդրի, գլխավոր շտաբի հետ կապված այս քաղաքական ճգնաժամի զինված ուժերի քաղաքականացման եւ այդ ֆոնի վրա արտահերթ ընդդրությունը։ Օրինակ մեկը ես չեմ պատկերացնում առանց գլխավոր շտաբի խնդիրը լուծելու արտահերթ ընդդրություններ, բայց ուզում եմ օր առաջ արտահերթ ընդդրությունը լինի։ Դրա համար առաջարկում եի, որ եկեք կոնսենսուսի գանք, այս մասը դադար տանք, թողնենք ընդդրությունից հետո դա զբաղվելու հարց եւ գնանք առաջ։ Այդ մասով կոնսենսուս չունենք։ Այդ մասով կոնսենսուս չունենք։ Այսքա ձեր կոնսենսուսը առաջարկել։ Իմ առաջարկս դա էր, այո։ Իսկ ինքը ասում է, որ ոչ։ Դե վարչապետը ասում է, որ խնդիրները պետք չի կապել իրար։ Չէ, պաշտոնակ պետք է արվի, թե ինչ, դե դրամանագրերը ես չեմ ստորագրում։ Ինքը ասում է, խնդիրները մի կապ, ես չեմ ուզում կապել։ Դուք պատրաստ եք հրաժարվել ձեր նախապայմանից երկրորդ բանակցությունների։ Ես չգիտեմ, այդ երկրորդ փուլում բանակցությունների մենք ինչ կունենանք, ես հույս ունեմ, որ բոլորը կունենան իմաստնություն, թե իշխանությունում, թե զինված ուժերում, թե փողոցում քայլող մարդիկ, բոլորս կունենանք իմաստնություն, որ այդ բանակցությունների երկրորդ փուլում ինչ որ չեմ ուզում երի վատ բաներ ասեմ, հա, ինչ որ արհավիրք չլինի, նոր գանք խոսանք դրա մասին։ Եկեք խոսքը ուժ ունի, էլ եկեք վատ բան չմտածենք։ Ես հույս ունեմ, որ ինչ որ ձևով ինչ որ ճանապարհ գտնելու ենք։ Հիմա այդ ճանապարհը ոնց կգտնենք, դեռ չգիտեմ։ Բայց ես պատրաստ եմ այդ ճանապարհը գտնելու։ Այդ կամքը կա։ Ես հույս ունեմ, որ իմ ներկայացրած խնդիրների վերաբերյալ էլ վարչապետը կմտածի։ Մինչև մյուս հանդիպում, նաև այստեղ կարևոր է կրկնում, այնի նույն բանը 100 անգամ ասել եք դա։ Շատ կարևոր է մենք հասկանանք մեր գործընկերները, առանց իրանց չի լինի։ Մեր գործընկերներն ինչ են ասում։ Հիմա կրկնում ենք նույն հարցերը։ Այդ մասին ես չեմ խոսած, ես ենթադրում եմ, որ պետք է լինի հանդիպում։